Զսպելով գնաճը խեղդում ենք տնտեսականաճը։ Մասնագետներն այսպես են պատկերավորում կենտրոնական բանկի կողմից վերաֆինանսավորման տոկոսադրույքի շեմի բարձրացման որոշումը։ 3 կենտրոնական բանկի խորհրդի որոշմամբ հերթական անգամ բարձրացվեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը 9.5-ից հասնելով 10.5%-ի, դա հիմնավորելով գնաճի զսպման անհրաժեշտությամբ։ Տնտեսական մեկնաբան Հայկ Գևորքյանը մատնանշում է հենց կենտրոնական բանկի հրապարակած տվյալները, ըստ որոնց գնաճը գնահատվել է նորմայի սահմաններում։ Բանկի գործողությունները բոլորովին անտրամաբանական են, ավելին հակասում են տրամաբանությանը, որովհետև անցած տարին մենք նույնիսկ փակել ենք իրենց պաշտոնական տվյալներով 3%-անոց գնաճով, որը գնաճի թույլատրելի միջակայքի ամենաստորին հատվածում է, այսինքն գնաճի դեմ պայքարելու խնդիր կենտրոնական բանկը չունի։ Ըստ Գևորքյանի, եթե գնաճը նորմայի սահմաններում է, դա նշանակում է, որ տնտեսական աճի ցուցանիշները շատ համեստ են։ Այս իրավիճակում կենտրոնական բանկը պետք է ոչ թե բարձրացներ, այլ ընդհակառակը՝ իջեցներ բանկերին տրվող դրամի տոկոսադրույքը։ Բանկերն էլ իրենց հերթին ավելի էժան տոկոսադրույքներով, ավելի ցածր տոկոսադրույքներով այդ փողը կտային տնտեսվարողներին, որոնք այդ փողը կներդնեին տնտեսության մեջ և կխթանեին տնտեսական աճը Հայաստանում։ Վերաֆինանսավորման բարձր տոկոսադրույքն ու արժեզրկված դրամի անկայուն հեռանկարը առևտրային մի շարք բանկերի արդեն ստիպել է դադարեցնել դրամով վարկերի տրամադրումը կամ կրկնապատկել է դրանց նվազագույն տոկոսադրույքի շեմը։ Կենտրոնական բանկի որոշման մեջ նշվում է, շուկայական կարճաժամկետ վարկերի տոկոսադրույքները կնվազեն, մոտենալով վերաֆինանսավորման տոկոսադրույքին։ Մինչդեռ տնտեսագետ Վարդան Բոստանջյանի կարծիքով վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացումը որևէ լավ բանի չի հանգեցնի, քանի որ այն ուղիղ հարվածում է տնտեսության մի շարք ճյուղերի։ Տոկոսադրույքի բարձրացումը նշանակում է թանկ փողեր։ Թանկ փողերը նշանակում է տնտեսական շրջանառության կազմակերպման դժվարություններ, նշանակում է տնտեսական գործունեության սահմանների, ծավալների պակասում։ Կենտրոնական բանկը, սակայն ըստ Բոստանջյանի, այս պահին չունի այլ ընտրանք, և մեղքը միայն այդ կառույցի վրա բարդելն այնքան էլ ճիշտ չէ։ Իրավիճակից ելքեր գտնելու հարցում Բոստանջյանն առաջարկում է ստեղծել համակարգված կառավարման մոդել, որտեղ բացի ԿԲ-ից ներգրավված կլինեն նաև կառավարության համապատասխան նախարարությունները։